մնացա հանգիստ։ Ես էլ արդեն տանն եմ։ Սեդա, Սեդ, Սեդա, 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 Սեմ, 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 ինչ հայաղեն։ Սեմ, խնդրում եմ, հարցեր մի տուր, արի օգնի, Սեդան լավ չի, ուշքի չի գալիս։ Ոնց։ Նորարեգը պատուհանի մոտ էր, ինձ էր նայում, բայց չգիտես ինչի ամաչում, մաներս չի գալիս։ Ռուսան, Ռուսան ջան, մաման եկել է, որ միասին հանգիստ խոսենք բալեց։ Չլինի դու ես ասե, որ չգա, հա, դու ես ասե։ Ռուսան ջան, մի հատ հանգստացի, Արեգը էստեղ չի, հանգստացի, բալես։ Էլի գնացել է, ես իրան ասել էի, որ ինձ մենակ չթողնի, չի գնա, ինչի է գնացել, ինչի այնց մենակ թողել։ Մամ, ինչ ես լացում, մամաչոն, ինչ ես լացում, ես պիտի լացեմ, դու մի լացի։ Բալես, մի առասենց ինչ կլինի, ես չեմ դիմանալ, չեմ կարա, խնդրում եմ, մի առասենց, խնդրում եմ քեզ, Արեգը կգա։ Մամ, չեմ հիշում, ինչ եմ խոսացել Արեգի հետ, ոչ մի բան չեմ հիշում։ Ինչի չեմ հիշում։ Ոչ մի բան չեմ հիշում։ Հանգստացի, բալես, հանգստացի։ Ինքը ջղայնացել է, հա, որովհետև մատանին կորցրել էի, մատանին կորցրել է, մամ, այդ դրա համար, ինքը ջղայնացել է, ու գնացել է, մատանու համար է գնացել։ Հանգստացի, Ռուսա, հանգստացի, խնդրում եմ, խնդրում եմ, հանգստացի, բալես, խնդրում եմ։ Ոչ մի բան չես ասում։ Ինչ ես ուզում, որ ասեմ։ Ես արդեն ոչ մի բանից չեմ զարմանում։ Չգիտեմ ոնց ինձ պահեմ, ինչ անեմ։ Ոչ մի բան էլ մի արա, ինչ պիտի անես։ Ինչքան փորձեցինք խառնվել, որ լավ ստացվի, այնքան ավելի վատ եղավ։ Չգնանք տեսակցության։ Լավ էլ էլ է, չգիտեմ, ես իմ արդեն ոչինչ չգիտեմ։ Իմ ու Գագոյի վերջին խոսակցության ժամանակ Գագոն այնքան ներողություն խնդրեց, արդեն ես էի ինձ վատ զգում։ Գնամ ինչ ասեմ հիմա Գագոյին, ինչ էլ ասեմ, իրան պիտի վատ զգա։ Մի հուսադրող խոսք էլ ասեմ, հնչելու է որպես մեղադրանք։ Բայց ոչ մի բան անել էլ չեն կարող, այդ աղջիկը մեր տանը ապրել է։ Հետ է հասկացանք էլի, ապրել է, էլ ոնց կլիներ ապրելը։ Ամեն օր հազար գործ ես անում, հազար հարց ես լուծում, հազար մարդու հետ նստում վեր ես կենում, ամեն ինչ հարթ ընթանում է, մեկ էլ գալիս ես տուն, անենց մի պրոբլեմա ծնվում,
որ ոչ մի կերպ լուծում չես կարողանում տալ։ Գտաս հեռախոսը ցանկը։ Ում ես ցանկելու Ռուզան։ Ամուսնուս, ուզում եմ ցանկեմ, որ ինձ մրգեր բերի։ Ես հիմա կգնամ կբերեմ միրգ, բալես։ Չէ, ուզում եմ, որ Արեգը բերի։ Ռուզան ջան, հիմա Արեգը միրգ կբերի քեզ համար, ես արդեն ցանկել եմ։ Դու միշտ խափում ես ինձ, դու միշտ խափում ես ինձ։ Խափե, բայց դու խափում ես ինձ։ Խափում, խափում, Սեդա։ Սեդա մետ ուշքի արի, ինձ նայի։ Սեմ իմ աշ չկարի, տանենք հիվանդանոց։ Հանգստացի մենք։ Մետ կարաս հանգստանաս ու թողնես տեսնեմ ինչ եմ անում։ Բայց ինչի ուշքի չի գալիս։ Սեդա։ Սեմ խնդրում եմ, արի տանենք հիվանդանոց, էլի։ Ես այդ ամեն ինչը քեզանից լավ եմ հասկանում, բայց պետք է հասկանանք այդ ճանապարհը իր վրա ինչ ազդեցություն կունենա։ Մամ, կարող է Արեգը եկել գնացել ա ու ինձ չես ասում։ Ռուզան, բալես, ես քեզ չեմ խապում, բալես։ Գտաս հեռախոսը ցանկեմ։ Ես չեմ ուզում մենակ մնա։ Ես վախենում եմ։ Ուզում եմ, որ ինձ օգնես, որ Արեգը չգնա։ Ուզում եմ միշտ Արեգը իմ կողքին լինի։ Դու ինձ կօգնես, չէ՞։ Ուզում ես ծնկի կամքո առաջ, աղաչ եմ քեզ, մամ ջան, օգնի։ Ինքան շատ եմ կարոտել Արեգին, շատ, չգիտեմ, ինչի չի գալիս, ինչի չի զանգում։ Մամ, ես կլավանամ, հա, կլավանամ, մամ։ Արեգը իմացել ա, որ ես հիվանդ եմ, հիասթափվել ա։ Հա, մամ։ Ասա ինձ դուրս գրեն հիվանդանոցից, մամ ջան, հա, ասա թող ինձ դուրս գրեն, որ ինձ դուրս գրեն, ամեն ինչ կընկնի տեղը, դու բոլորին ճանաչում ես, չէ, մամ ջան, դու միշտ ինձ օգնել ես, միշտ ամեն հարցում հետս ես եղել, միշտ օգնել ես, օգնի թող ինձ դուրս գրեն, հա, Արեգը իմացել ա, հիվանդ եմ, հիասթափվել ա, որովհետև իրան հիվանդ կին պետք չի, ես հասկանում եմ իրան, խնդրում եմ, մամ ջան, դու բոլորին ճանաչում ես, չէ, ճանաչում ես, իմ բոլորին ճանաչում ա։ Հա, բալես, հա, մենք մեր հիվանդանոցում ենք, ես ամեն բան կանեմ քեզ համար, դու կլավանաս, այ կտեսնես, մենակ հիմա հանգստացի, ես քեզ շատ եմ խնդրում, իմ անուշ աղջիկ, խնդրում եմ քեզ։ Մամ, այ մամա, ինձ թվում Արեգը վախեցել ա, հա, ես ինձ վատ եմ պահել, ինքը մի քիչ վախեցել ա դրանից, բայց ինքը ինձ սիրում ա, գիտես ինձ սիրուն էր հետս խոսում։ Հերիքա, Հերիքա Ռուզան, Հերիքա! Մամա, ինչ ես ջղայնանում, մամա։
Ես էլ չեմ դիմանում, խնդրում եմ, լսում ես, բոլորը պատասխան են տալու ես վիճակիդ համար, բոլորը պատասխան են տալու ես վիճակիդ համար, հատ-հատ, ոչ մեկը երջանիկ չի լինելու, քո հաշվին ոչ մեկը երջանիկ չի լինելու, ես հիմա բժիշկ կաչեմ, բժիշկ, բժիշկ! Հեն բրժիշկ, ոնց հա, մի ինչ նորություն կա։ Ձերկին, նա։ Գիտեք, ես պիտի ասեմ, որ ճնշումը շատ ցածր է, իր վիճակում դա վտանգավոր է, բայց մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի փրկենք երեխայի կյանքը։ Երեխայի կյանքը վտանգված է։ Ես պահին այո, հուսանք, որ ամեն ինչ կարգավորվի։ Սետան չի դիմանա, այս ամեն ինչին ուղղակի կխելագարվի։ Բժիշկ, մենք ինչ կարող ենք անել, ես ամեն բանի պատրաստ եմ։ Պիտի սպասենք, ամեն բան արված է։ Իսկ ինքը ոնց է։ Շատ թույլ է։ Պարկել էր, չէր շարժվում, չէր կարողանում աչքերը բացել։ Դե դա նշանակում է ճնշումը շատ ցածր է։ Լավ, զանգեցիր։ Նորություն ունես։ Չէ, ուզում է իմանայի, դու գտել ես թե չէ։ Չէ, որտեղից, հեսա էլի գնում եմ։ Հապեր։ Բան կարուբ։ Չէ, որ գտնես ասա, հա։ Հավ, ինչ անեմ ես։ Հարո։ Ասեմ, նորություն կա։ Հա, Սեդան հիվանդանոցումը։ Բոլդ, ինչի։ Վատ էր զգում իրեն։ Հա, բայց ինչի։ Ռուբ հետո, հա։ Մի ռոպե։ Ռուբ լավ, սպասի, բժիշկ կանգնես։ Լավ, ես ինչ անեմ։ Կամ պետք է հեռախոսը շպրտեմ, կամ քայլեմ ստիպված։ Հեն բժիշկ, նորություն կա։ Ցավոք սրտի ոչ մի դրական արդյունք չունենք։ Հիվանդի լարվածությունը շատ մեծ է ու շատ վատ ազդում երեխայի վրա։ Բա հիմա ինչ է լինելու։ Մենք դեռ պայքարում ենք երեխայի կյանքը փրկելու համար։ Բայց հիվանդը ոչ մի կերպ չի նպաստում դրան։ Ընդհակառակը, շատ կծկումներ են լինում, որը շատ վատ ազդում երեխայի վրա։ Լավ, հիմա իրոք ոչինչ անել հնարավոր չի։ Ինչքան ժամանակ ունեցել այդ կանգատները։ Դե, եղել է ժամանակ, որ իրեն վատ ազգացել, բայց այս աստիճանի չէ։ Իսկ ինչի՞ այդ ժամանակ բժշկի չեք դիմել։ Կարող է պատասխանել։ Ինձ ինչի ես հարցնում։ Գիտես ինչքան եմ ասել, չի լսում։ Գիտեք, ես պիտի ասեմ, որ հղիության ժամանակ ինքնաբուժությամբ զբաղվելը կամ ցավերը անտեսելը շատ վատ է ազդում երեխայի վրա։ Գոնե դու պետքա չլսեիր, գոնե դու պետքա հետևողական լինեիր ու մի բան անեիր։ Հիմա պիտի սպասենք բուժքույրի կողքին։ Լավ, ինձ մի հարց է հետաքրքիր, իսկ երեխայի հայրը ընդհանրապես տեղյակ է, որ պապայա դառնալու։
Երկար եմ սպասել պատասխանիդ։ Չեմ ուզում խառնվեմ Սետայի կյանքին ու իրա որոշումներին։ Իրոք, հետ երբանից, են ժամանակ, որ իմ հետ էր ապրում, լավ էլ խառնվում էր ոնց որ։ Նորմալ խոսա։ Ես շատ նորմալ եմ խոսում, ուղղակի իմ այս ձևականություններիդ կարիքը չկա, որ իբր թե չես ուզում խառնվես իր անձնական կյանքին։ Ես ինչի պիտի իմ ընկերուհու որոշումների մասին քո հետ խոսամ, կասես։ Միգուցե որ օգնեմ։ Այս վիճակը խաղուպար չի, աղջիկ ջան, ու նորմալ չի, որ Արեգը այս ամեն ինչի մասին չգիտի։ Մտ կարող ես ինձ բացատրել, ինչն է պատճառը, որ չեք ասում Արեգին։ Ռուզանը։ Ռուզանը ինչ, չեն բաժանվել։ Բաժանվել են, բայց… Բայց ինչ, ես չեմ հասկանում, ես չկամ, իրանք բաժանված են, ինչի չեք ասում Արեգին։ Սեմ Ռուզանը հղի է։ Ինչ ասացիր։ Հա, գիտեմ, որ հիմա զարմանքից հասար երկինք, բայց ավելի լավ կլինի իջնես ու ասածս ընդունես, որովհետև այդ ճշմարտությունն է։ Մի որ կենց չեմ հասկանում, ես ոնց ամեն ինչ խառնել իրար։ Ես էլ չեմ հասկանում ու դժվար էլ հասկանեմ։ Ես ինչ ա կատարվում, ավելի ճիշտ ես ոնց կարա կատարվի։ Չասես էլի Սետային, որ քեզ ասել եմ։ Ինձ ինչ, ես ինչի պետք ա խառնվեմ։ Ուղղակի զարմանալի ես ամեն ինչը։ Հա, բայց Սետան ընդհանրապես մեղավոր չի։ Հերիքա, հերիքա պաշտպանեք, դու դրանով իրեն չես օգնում, մեկ-մեկ պետք ա մարդուն սխալները ասես, որ գիտակցի, որ մյուս անգամ չանի։ Սեմ… Ինչ է Սեմ։ Հիմա պետք ա դուրս գա, որ ես սխալ եմ, որ քոպես չեմ նայում կամ քոպես չեմ խոսում։ Չէ, Սոնա, պետք ա մեկ-մեկ մարդու երեսին շպրտես ճշմարտությունը, որ հասկանա, ասես, որ ինքը սխալ ա։ Բայց դու իրավիճակը տեսել ես, չէ։ Այդ ամեն ինչը հիմա եղանակ չի փոխում, այդ մարդու սխալը չի ուղղում։ Արեգի վրա ընդհանրապես զարմանում եմ, ի՞նչ ա փոխվել այդ տղու մեջ։ Ես եկել, Էլիա ջան։ Դե իմացա, որ Ռուզաննա լավ չի, աստիկա մի հատ տեսնեմ։ Վազեցիր, եկար, որ վրաս մի լավ ծիծաղես, չէ։ Չես ամաչում, ինչեր ամտքովը տանցնում։ Բա ինչի ես եկել, ասելիքը տասա արագ։ Ես չեմ կարող անտարբեր լինել, ինչ որ կատարվում ա, ինձ շատ հուզում ա։ Ուղղակի եկել եմ առաջարկեմ, եթե օգնության կարիք ունեք, ես պատրաստ եմ։ Արզա, ուրեմն տես, ես իմ երեխու վիճակի համար դու ել ընտանիքդ էլ մեղավոր եք, իսկ դու ժամանակ ունեիր օգնելու, բայց ինչ արեցիր, սկսեցիր բոլորի նման մտածել, անցար Սեդայի կողմը։ Սա թե ինչեր ես խոսում, նույնիսկ հիմա, որ քո աղջիկը լուրջ խնդիրներ ունի, ամոթ չես անում։
Նման բան ոնց համդկովդ անցնում։ Էլիա ջան, իսկ ով է մեղավոր իմ աղջիկա այս վիճակի մեջ։ Իհարկե դուք նորից եմ կրկնում, տղատ։ Դու այնպիսի տղա ես դաստիարակել, որ ամուսնանում է մի քրոջ հետ, հետո սիլիբիլի անում մյուս քրոջ հետ։ Այ քեզ բան։ Դու գիտես, որ դա տենց չի եղել, չէ՞։ Արեգն ու Ռուզանը բաժանված են եղել։ Ահա։ Բաժանված են եղել։ Բայց մոռացել ես, որ իմ երեխեն սիրում էր Արեգին ու սպասում էր։ Ու տղեդ դրա մասին շատ լավ գիտեր, Էլիա։ Սաթիկ, ես չեմ ուզում ոչ վիճենք, ոչ էլ ավելորդ բաներ իրար ասենք։ Ես հասկան եմ, որ քո համար շատ բարդ շրջան է հիմա։ Լսի, ես քեզ ով ա ասել, որ ես քո մխիթարության կարիք ունեմ։ Քեզ ով ա ասել, որ պիտի գաս էսպես խեղճացող հայացքով ինձ նայես, ես էլ արագ-արագ ոգևորվեմ, ընդունեմ։ Քեզ թվում ա ինձ հաճելի է այս քո արարքները, չէ՞։ Ինչ ես խոսում, դու քեզ լսում ես, ամոթ է ուղղակի, մի բակում ենք ապրում։ Լավ ասեցիր, մի բակում։ Մի բակում ենք ապրում, բայց իմ երեխու, այս բոլոր դժբախտությունների պատճառը այդ դու քո ընտանիքն եք, ու ես երանի եմ տալիս։ Երանի կտայի նույնիսկ այն ժամանակ, որ երբեք ձեզ տեսած չլինեի ու հանդիպած չլինեի։ Մի բակում երբեք չապրեինք մենք, Էլիա։ Հերիքա, վերջացրա, հիմար բաներ ես խոսում։ Լսի, Էլիա, քեզ թվում ա Աննայի թեման փակվել, ա՞։ Չէ։ Բա դու գիտես Սաթիկը ինչ նոր ծրագիր ա մշակել։ Դու գիտես Սաթիկը հեսա ինչ սև-սև ամպեր ա բերել ու լցնի քո ու քո ընտանիքի գլխին։ Դու նույնիսկ չես էլ պատկերացնի։ Լսի, Սաթիկ, զգուշացնում եմ, չփորձես։ Չփորձես ինչ-որ վատ բան անես երեխուս հանդեպ։ Գիտես, ես քեզ ուղղակի չեմ խնայի։ Ինչի քո արածը իմ երեխու դեմ նորմալ էր, իմ արածը նորմալ չի, հա՞։ Սաթիկ, ուղղակի մի հատ լսի, ինչ ես խոսում, լրիվ ա թե խելքդ կցել ես։ Լսի, Էլիա, դուրս գնա ու աշխատի էլ երբեք այս տան դրանը մոտ չգաս։ Դուրս արի։ Ինչ մեղք ես, շատ մեղք ես, չնայած դու չէ, քո երեխեն ա մեղք, որ քո նման մամա ունի։ Դուրս արի, դուրս, քշ-քշ։ Սրան նայ։ Երբ փոքր էի, տատիկս ինձ համար հաճախ էր երգում, որ քնեմ։ Հիմա ուզում եմ հիշեմ այդ երգը, չեմ կարողանում։ Գիտես, առաջ տատիկիս հետ կապված ոչ մի բան չէի մոռանում։ Իսկ հիմա նենց տպավորությունը, ոնց որ կյանքը հետ էլ ա ուզում խլի ինձնից։ Ինչի ենք մենք գնահատում մեր ունեցածը, երբ որ կորցնելու եզրին ենք։ Ինչի չեն գնահատում այն ժամանակ, երբ որ կա։ Հետո ենք հասկանում, թե առանց այդ մեր ունեցածի ինչքան դատարկաներ կան։ Երևի ինչ որտեղ բացատրվում ա դա։ Երևի ինչ որտեղ գրած ա։ Ուղղակի մենք չենք կարդացել, կամ էլ կարդացել ենք, բայց չենք հասկացել։ Չենք հասկացել, որ այդ հենց այն հարցի պատասխանն է, որը որ փնտրում ենք։ Սաթիկ,
Սետ լավ, հերիքը, քնի արդեն։ Ինչ է եղել։ Սետան լավ չի, էլ չեմ դիմանում Սեմ։ Ոնց, ինչ է եղել։ Նոր մոտն էի, մահավոր հյուծված էր ու իրան ընդհանրապես նման չէր։ Լավ, հանգստացին, նորմալ է։ Ինչն է նորմալ, եթե բժիշկը ասեց, որ… Ինչ ասեց։ Ասեց, որ երեխայի կյանքը էլ չեն կարողանալու փրկեն, Սեդայի օրգանիզմը ահավոր թույլ է։ Ես չասեցի Սեդային այդ ամեն ինչը ու չեմ էլ կարողանալու ասել, ուղղակի Սեդան էս ամեն ինչին չի դիմանա։ Այս ուր էր գնացել, Մամջան։ Չես լսում։ Սատիկենց տուն։ Ու կարաս գնալու դիմաստը բացատրես ինձ։ Դե ուզում էի Ռուզանից ինչ-որ տեղեկություն իմանայի, այդքան բան։ Հետո ոնց դիմավորեց քեզ Սատիկը։ Չնայած դեմքից տերևում է։ Սատիկը հիվանդ է, ուղեղից հիվանդ է, Ռուզանի տեղը իրան պետք է հոգեբուժարան տեղավորեին։ Մամ, գիտես ինչը չեմ հասկանում, դու ոնց կարող ես ամեն ինչից հետո ուզես Սատիկին օգնել։ Լավ, դու չես հասկանում, որ այդ մարդը մարդկային վերաբերմունք ու լեզու չի հասկանում։ Ոնց կարող դու ուզես օգնել այն մարդուն, ով իր լավն ու վատը չգիտի։ Արեք հո Սատիկ, ինչ էի ուզում օգնեի, ուզում էի Ռուզանին օգնեի։ Արի կլինի դու Ռուզանին մի օգնի, մամ, թող ես գիտեմ ինչ կանեմ, որ օգնենք Ռուզանին, ու մեկ էլ հանկարծ չգնաս էլ դրանց տուն։ Էլի շանտաժ էր անում ու ասեց ինչ-որ պլաններ եմ մշակում, որ մեզ վատություն անի։ Այդ անզորությունից ա ոչինչ։ Իսկ եթե իրոք ինչ-որ բան ամտած է։ Սկսեց իրելի։ Դու ինչ-որ տեղ ես գնում։ Մի հատ դուրս եմ գալիս կամ։ Ռուզանից տեղեկություն ունենա սկսանք ես, հա։ Անպայման։ Ալո։ Բարև, կորած աղջիկ։ Ես չես խոսում, որովհետև նեղացար, թե համաձայն ես ասասներիս հետ։ Բարև, ոնց ես։ Չու հասկացա։ Այսինքն ես պետք է զանգեմ, որ հետաքրքրվես ոնց է։ Չէ, ուղղակի։ Վերջ, վերջ էլ ոչ մի բան մի ասա, չեմ ներելու։ Այսինքն։ Ինչ այսինքն։ Զանգել եմ ասեմ, որ նեղացած եմ, վերջ։ Սենց ես անում, որ ինձ վատ զգամ, ախր մենք այդքան խոսել ենք, չէ։ Կգաս մեր տուն։ Ինչի համար կամ։ Որ ասեմ, կարոտել եմ շատ, էլ չեմ դիմանում, գոնե դրան կհավատաս։ Չէ, ուղղակի ես վերջերս մենք իրար դժվար ենք հասկանում։ Այդ մենակ իմ մեղքը չի։ Դրա համար ես խուսափում խոսակցություններից։ Ես չեմ խուսափում։ Դե որ չես խուսափում, կես ժամից մեր տանը լինես, կես ժամ ժամանակ ես, իհե։ Սեմ, ինչ է եղել, Սեմ։ Լուրջ բան չկա, հանգստացի։ Սեմ, ոնց լուրջ բան չկա, արնահոսում ես։ Ինչ ես արել։ Երկար եմ ոտքի վրա կանգնած մնացել, դրանից է։ Էլ մի,
Ես գիշերն եկել եմ ու տեսել եմ, որ դու տանը չէիր։ Մեկ, երկու, երեք։ Ես կորած աղջկանից վերացվեցիր խիզախ աղջկա։ Ոնց որ երկուսն էլ դուրդ չեն եկել, հա։ Հա, գիտես, որ դուրս եկել են, դրա համար տենց համարցակ հարցադրում ես անում։ Դե ինչ մեղքս թաքցնեմ։ Կարոտել է ես ժպիտըդ։ Համեզ սեմը զանգել է։ Լավը։ Լուրջ, ինչ լավը։ Բա ուր է հիմա։ Հիմա ստեղ չի, բայց կգա։ Տես, որ ասում էի լավա լինելու չէիր հավատում։ Բայց էլի լավ բան է եղել։ Ոնց որ լավ բաներ էլ են լինում, հա։ Լրիվ անհամ աղբերդ ես։ Աննա, ասում եմ, էլի լավ բան է եղել։ Դե լավ, ասա տեսնեմ ինչ է եղել։ Դե, դրա համար նախ պետք է փակես աչքերդ։ Ինչի համար։ Անհամ, որ չփակես, տենց է չես հասկանա։ Ասում եմ, փակի։ Չբացես, մինչև ասեմ։ Անհամ, բանը չանես, շուտ բացես։ Բացեմ։ Չէ, վայ, ասեցի կասեմ, համբեր։ Բացի։ Վատանը կնկալա։ Ասեմ, ես այնքան երջանիկ եմ, տես կամաց-կամաց ստացվում ա մոտըդ։ Այդ գիտես ինչից, հա։ Կողքի տինելու ցանկությունից։ Ռուբ, մի ասա տենց բաներ։ Ինչի։ Ուղակի։ Անեն ժամանակ, երբ դու նոր էիր պատրաստում ամուսնանալ, էլի չէիր թողում, որ խոսեմ։ Ու այնքան բան կար իմ մեջ այդ ժամանակ քեզ ասելու, որ տենց էլ չասեցի։ Ու հիմա էլ եմ դժվարանում, որովհետև չգիտեմ այդ ասացներս լսող լինելու ա, հասկացող, ըմբռնող լինելու ա, թե չէ։ Ռուբ, մի շարունակի, խնդրում եմ, իմ համար դժվար ա։ Դու արդեն ամեն ինչ ասել ես։ Ես ոչ մի բան չեմ ասել։ Ու չեմ ասել նենց, ոնց որ կա, ուղակի դու ես միշտ կռահել ու հասկացել։ Ես քեզ միշտ սիրել եմ, նույնիսկ այն ժամանակ, երբ որ ամուսնացած ես եղել։ Ես անընդհատ փորձում էի սպանել այդ իմ մեջ, բայց չէր ստացվում։ Կարող է գնալ ձեր ընկերուհու մոտ լինել։ Վիճակը շատ վատ այս պահին։